Ողջույն բոլորին։ Այս տեսանյութում հոկտեմբեր ամսվա լուսնային բարենպաստ օրերն են առողջության վերաբերյալ։ Այդ թեմաների վերաբերյալ ամբողջ լուսնային բարենպաստ օրերը կտեղավորեմ մեկ տեսանյութում։ Եթե ցանկանում եք հղիանալ եւ ունենալ տղա երեխա, ապա բարենպաստ են լուսնային 18-րդ, 25-րդ, 15-րդ եւ 18-րդ օրերը։ Խնդրում եմ ժամերին ուշադրություն դարձրեք։ Երբ է սկսում եւ երբ է ավարտվում։ Ես ամեն օրյա լուսնային օրերին ասում եմ դա։ Լավ օրեր են բեղնավորման համար. լուսնային 19, 21, 22, 23, 29, 7-րդ եւ 11-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են բեղնավորման համար. լուսնային 30, 3-րդ, 4-րդ, 9-րդ, 12, 14 եւ 16-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնալ ատամնաբուժի մոտ, ապա լավագույն բարենպաստ օրերն են լուսնային 17-րդ օրը, 24, 26, 27, 3-րդ, 4-րդ, 10, 13-րդ եւ 17-րդ օրերը։ Լավ օրեր են ատամնաբուժի մոտ գնալու համար լուսնային 20, 22, 30, 6 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են ատամնաբուժի մոտ այցելելու համար լուսնային 18-րդ, 23, 25, 2-րդ, 5-րդ, 7-րդ, 8-րդ, 9-րդ, 15-րդ եւ 18-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կատարել պլաստիկ վիրահատություններ, ապա բարենպաստ օրերն են լուսնային 26-րդ օրը, 29, 30 եւ 3-րդ օրերը։ Լավ օրեր են պլաստիկ վիրաբուժության համար լուսնային 17, 18, 2-րդ, 4-րդ, 7-րդ, 9-րդ, 13-րդ, 17 եւ 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են, որպեսզի այցելեք, հա, պլաստիկ վիրաբուժություն կատարելու համար լուսնային 21, 24, 27, 28, 8, 10 եւ 11-րդ օրերը։ Ծննդաբերության համար լավագույն օրերն են լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 26, 30, 9-րդ եւ 11-րդ օրերը։ Լավ օրեր են ծննդաբերության համար լուսնային 19-րդ, 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 13 եւ 14-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են լուսնային 5-րդ եւ 8-րդ օրերը։ Եթե ցանկանում եք կարմիր թել կապել ձեր ձեռքին, ապա բարենպաստ օրը միայն լուսնային 12-րդ օրն է, հոկտեմբերի 25-ին, ուշադիր եղեք։ Լավ օրերն են կարմիր թել կապելու համար լուսնային 13-րդ օրը եւ չեզոք օրերն են լուսնային 14 եւ 15-րդ օրերը։ Մնացած օրերը չի կարելի կապել, այսինքն անօգուտ է։ Եթե ցանկանում եք հեռացնել ձեր վրայի խալերը կամ մսագնդերը, ապա բարենպաստ օրերն են լուսնային 17, 27, 28, 29, 30, 9, 13 եւ 17-րդ օրերը։ Լավ օրերն են խալերի հեռացման համար լուսնային 19-րդ, 24, 2-րդ, 5-րդ, 10-րդ, 12-րդ, 14 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են խալերի հեռացման համար լուսնային 21, 23, 26 եւ 4-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ծակել ձեր ականջները, ապա բարենպաստ օրերն են լուսնային 19-րդ, 12, 14-րդ օրերը։ Լավ օրերն են ականջի ծակման համար լուսնային 22, 27, 30 եւ 13-րդ օրերը։ Չեզոք օրերն են լուսնային 24, 28, 6-րդ, 9-րդ, 10-րդ, 11 եւ 15-րդ օրերը։ Դեմքի մաքրման համար լուսնային բարենպաստ օրերն են լուսնային 27, 29, 3-րդ, 10-րդ եւ 12-րդ օրերը։ Ժամերին անպայման ուշադրություն դարձրեք։ Լավ օրերն են դեմքի մաքրման համար լուսնային 19, 20, 21, 25, 6-րդ, 8-րդ եւ 14-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են դեմքի մաքրման համար լուսնային 22, 23, 30, 4-րդ եւ 9-րդ օրերը։ Մանիկյուրի եւ պեդիկյուրի օրերն են լուսնային 19-րդ, 24, 2-րդ, 10-րդ եւ 13-րդ օրերը։ Նրանք բարենպաստ օրերն են։ Լավ օրերը լուսնային 26, 27, 28, 30, 6, 12 եւ 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են պեդիկյուրի համար, նաեւ մանիկյուրի, լուսնային 21, 23, 4-րդ եւ 9-րդ օրերը։ Մազերի կտրման լուսնային բարենպաստ օրերն են
Լուսնային 17-րդ, 5-րդ, 11, 13, 14 և 17-րդ օրերը։ Լավ օրերն են սանրված կանելու համար, լուսնային 23, 26 և 3-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են սանրված կանելու համար, լուսնային 18-րդ, 30, 7, 12 և նաև հոկտեմբերի 31-ին կրկին 18-րդ լուսնային օրն է։ Մազերի ներկելու համար բարենպաստ լուսնային օրերն են։ Լուսնային 17, 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 10-րդ, 13, 16 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են մազերի ներկման համար լուսնային 20, 26, 29, 30, 5, 8 և 9-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 18, 22, 25, 27, 11, 14, 15 և 18-րդ օրերը։ Ես այս օրերը նաև շեշտում եմ ամեն օրվա լուսնային օրերի մեջ, թե ինչ կարող է լինել կտրելուց կամ ներկելուց կարող դալ նայել։ Հոնքերի և թարթիչների շտկման համար լուսնային բարենպաստ օրերն են։ Լուսնային 17, 18, 26, 6, 17 և 18 արդեն ամսվա վերջ, հոկտեմբերի 30 և 31-ին։ Լավ օրերն են լուսնային 19-րդ, 28, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 8-րդ, 10, 13 և 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են հոնքերի և թարթիչների շտկման համար լուսնային 20, 24, 27, 30, 7 և 12-րդ օրերը։